ուզում եմ ՊՊԾ-ին հանդրադառնամ, որովհետև շատ կարևոր մի բան է։ Այստեղ ասում են, «Վայ ՊՊԾ-ն սենց թիկնապահները նենց, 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 նենց»։ Ռուբինյանը ասաց, ինչի՞ց են դժգոհ։ Դժգոհ են, որ ներկաներից ոչ մեկին չեն կարեցել սպանեն։ Ու չեն կարելու ասեն, «Նորա այս ինչ է կանում արա»։ Այն մի մարդը կար այդտեղ 500 մահապարտ էր հավաքել։ Ինչի համար էր 100 էր թե քանի մահապարտ, ինչի համար էր հավաքում այդ մարդը, որ մեզ սպանի։ Հիմի չեն կարեցել սպանեն, եկել են ասում են, «Արա այս ՊՊԾ-ն էս ինչ արավ, չեն թողում»։ Հո չի ասելու, կառավարություն խիճեք թողում ձեզ սպանեն։ Հա՞։ Մենակ չեմ, ես մենակ նկատի ունեմ, մենակ եմ, ՊՊԾ-ն իր գործը անում է, այդ, չգիտեք, ասում են, «Наша служба и опасная и трудная и на первый взгляд как будто не видна»։ Իսկ ով ասում, որ դուք բոլոր անվտանգության միջոցառումները պետք է իմանաք։ Բայց ՊՊԾ-ի մասին մի բան եմ, ուզում եք ասեք, որ ՊՊԾ-ի ծախսերը ավելացել է, միանշանակ ավելացել է, հիմա ասեմ խի։ Որովհետև 2018 թվին պարզվում էր ամեն օր օլիգարխները ՊՊԾ-ի համար սնունդ են ուղարկում։ Ասենք մեկը հավի բուտ, մեկը պանիր, մեկը կորժիկ, մեկը ջեմ, մեկը թթու։ Ասում եմ, ես ինչ, ասում են, դե տենց է դրվածքը, այս բանը հացը գրնոն է ուղարկում, պանիրը բդոն է ուղարկում, այն բանը ենթադրենք ջուր է մեկի վրա, յա։ Ասում եմ, ձեռ եք առնում։ Ու հեր պետական բյուջեից զրո է ծախսվել, ոչ մեկի փողը չեն կերել։ Ասել եմ, դա դադարեցրեք ամոթ, այս պետությունը։ Երկրորդը, ինչի ձեզ համար, այդ պարգևավճարներից, որ խոսում եք, այդ դուք չգիտեք, որ պատգամավորներն ու նախարարները ծրարով փող ստանալիս են եղել։ ՊՊԾ-ի աշխատողները ծրարով փող ստանալիս են եղել։ Ումից։ Ումից։ Պետական ինստիտուտները ուզեցել են սարքեն իրան ջեբի շները։ Բա դժգոհ են մարդիկ, բա պետական ինստիտուտ է կայանում։ Ոնց։ Բա պետի կամ իմ աղբերը, կամ հորողբորս տղեն, կամ քերուս տղեն, կամ աներձակս կանչեր ասեր, գային գեներալները ասեր, «Վեկան, գնա, էսքես, էսքես, էսքես»։ Ես ասաց իրանց պատկերացրած պետությունը։ Եվ սա է ապա պետությունը։